Շնորհակալ եմ խորհրդարան, հարգելի քաղաքացիներ, ինձ համար օրակարգի այս հարցը, Արցախի մշտական հանձնաժողովն ունենալու հարցը, զուտ քաղաքական է, զուտ քաղաքական խնդիր է, պայմանավորված մեր այսօրվա իրողություններով. Այն դժվարին ճգնաժամային վիճակում, որ մենք հայտնվել ենք, պատերազմի հետևանքներով, մեզ պարտադրում է ելքեր գտնել, մեզ պարտադրում է վերաձևակերպել, գտնել ազգային պետական նպատակ, որը բոլոր ուժերը, հնարավոր բոլոր ուժերը համախմբելու, մեկտեղելու, համարձակ նպատակներ առաջադրելու հիմք կարող է լինել։ Մեր անկախ պետականության սկզբում այդ գաղափարը, այդ նպատակը, այդ իդեան, Արցախի ինքնորոշումներ, Հայաստանի անկախացումը, հայկական երկրորդ պետականության ստեղծումը և համահայկական կարողությունների մեկտեղումը։ Եվ բնական էր, որ այդ ժամանակ հենց առաջին խոսվեց այդ մասին, գերագույն խորհրդում ստեղծվեց նաև Արցախի հարցերով հանձնաժողով։ Ծանր դժվար ժամանակներ էին, նորից պատերազմ էր, դեռևս նույնիսկ կար խորհրդային միությունը, բայց նույնիսկ այդ պայմաններում մենք չվախեցանք, մենք կարողացանք համարձակ խնդիրներ, նպատակներ դնել և հաղթել ի վերջո։ Եվ այդ համարձակությունը մեզ բավարարեց նաև խորհրդային միության պայմաններում ստեղծել մեր գերագույն խորհրդում Արցախի հանձնաժողով։ Բնական է, հետագայում համագործակցության կարգավիճակը ավելի բարձրացավ, ոչ միայն ազգային ժողովների մակարդակով, փող գործակցության, այլև միջկառավարական հարաբերություններում։ Բնական է, որ մենք գրեթե ամբողջովին ինտեգրացված էինք Հայաստանի Հանրապետությունը և Արցախի Հանրապետությունը, բայց դա ցավոք այլ ժամանակներ էին։ Հիմա այլ ժամանակներ են։ Այսօր, օրինակ, Ադրբեջանի պաշտպանության նախարարը այցելել է Քաշաթաղ, թվարկեմ բոլոր մյուս հետևանքները այս ավերիչ պատերազմի։ Բայց ինչ-որ առումով այս իրավիճակը դարձյալ նման է 90-ական թվականների ծանր դժվարին վիճակում, և հենց այս իրավիճակն է մեզ թելադրում խիզախություն դրսևորել, չվախենալ, չմտածել ինչ կասեն Ադրբեջանում և Թուրքիայում, և այնպիսի քայլեր ձեռնարկել, որ նրանք մտահոգվեն, նրանք վախենան։ Սա ես նկատի ունեմ, երբ ասում եմ, որ Արցախի հանձնաժողովի ստեղծումը առաջին հերթին բոլոր ֆորմալ դրսևորումները մի կողմ թողած քաղաքական խնդիր է, քաղաքական նպատակ է։ Մենք ուղղակի պարտավոր ենք, անկախ մեր հոգեկերտվածքից, անկախ մեր մոտեցումներից, վերադարձնել Հայաստանի ու հայության օրակարգ մեծ լուրջ նպատակներ և քայլեր կատարել այդ ուղղությամբ։ Արցախի հիմնահարցը, Արցախի կարգավիճակի խնդիրը իմ խորին համոզմամբ դարձյալ պիտի վերադարձվի մեր պետության, համայն հայության քաղաքական օրակարգ, օրակարգի գլխավոր խնդիր, որպես այս ավերումից մեր վերականգնումի հիմնակար։ Եվ, այո, ասված բազմիցս, ազդանշան աշխարհին, մեր հակառակորդներին, մեր բարեկամներին, որ մենք չենք համակերպվել ու չենք համակերպվելու այս պատերազմի արդյունքների հետ, որ մենք վճռական ենք շարունակելու Հայաստանի և Արցախի վերականգնումը։ Եվ ուրեմն, կրկին պիտի շեշտեմ,
որ այս գումարման ազգային ժողովում Արցախի հարցերով մշտական հանձնաժողովի ստեղծումը առաջին հերթին քաղաքական նպատակ է, ազգային պետական նպատակ է եւ ուղղված է մեր հետագա համատեղ ջանքերին Արցախի միջազգային ճանաչման։ Առաջարկում եմ, հորդորում եմ այս հանձնաժողովի վերաբերվել այս ելակետից։ Շնորհակալ եմ։